ինչ կարծիք ունեք, հասարակական, հա, այսպես հնչեղություն ունեցող դատական գործերի հետ կապված, որոնք տեղից չեն շարժվում, օրինակ մարտի 1-ի գործը, շուրջ 2 տարի արդեն պաշտպանները համիջնորդություններ են, այսպես հավերժ միջնորդություններ են ներկայացնում, թե սա օրենքով է, բայց ինչու ձեր իշխանությանը չի հաջողվում այն խոստումը կատարել, առանցքային խոստումներից մեկը, որով եկել էիք իշխանության մարտի 1-ի գործի, այսպես լիարժեք բացահայտում։ Իմ կարծիքը հետևյալն է, ազգային ժողովում եմ հնչեցրել բազմիցս, որ որոշ դատավարություններ իրավունքի չարաշահման ուղղակի գործողությունների ամբողջություն են, այսինքն դրանք միտված չեն կոնկրետ դատավարության ընթացքում սեփական իրավունքների իրացնելու, այլ իրավունքի չարաշահման միջոցով փորձում են ձգձգել, խոչընդոտներ ստեղծել եւ այն։ Ինչ վերաբերում է մարտի 1-ի բացահայտմանը, կարծում եմ իշխանության գործողությունները այդ առումով հասկանալի ու պարզ են եղել եւ խոստումը իրականացվել է առնվազն մեծ ծավալով, որովհետեւ քնչական մարմինը ստացել է բավարար չափի անկախություն, ինքնուրույնություն, որպեսզի մարտի 1-ի գործը առանց որևէ քաղաքական ենթատեքստերի քննություն իրականացնի, հատուկ քնչական ծառայությունը այդ քննությունը իրականացրել է, մեղադրական եզրակայության գործը ուղարկվել է դատարան եւ դատարանում ընդնանում է գործի քննությունը, որի մասով արդեն մեր իշխանությունը ազդեցության լծակներ չունի, բայց վստահաբար պետք է գործի քննությունը շարունակվի, չի կարող շարունակվել, որքան է չշարունակվել, որքան էլ իրավունքի չարաշահումը տեղ չունենա, տեղ ունենա, այնուամենայնիվ դատավարությունը պետք է բնականոն հունով ինչ-որ ավարտի հասնի։ Գնենք, որ ասում եք բացահայտվել է, այդ խոստումը կատարվել է, ասի մեծ մասը, բայց ամեն առանցքային դրվագ բացահայտված չի, հանրությունը չգիտի ով է տվել Երևանի կենտրոնում 10 հոգու հա գնդակահարելու հրամանը։ Այո, ճիշտ եք ասում, 10 տարի, ну դա իրավական առումով դա բացահայտված չէ, միգուցե 10 տարի անցնելուց հետո գործի քննություն սկսել, պատկերացնում եք որքան ապացույցների կորուստների մասին կարող է վկայել, այդ ապացույցների կորուստի կամ որոշ ապացույցներ կեղծելու հետ կապված որքանով տեղյակ եմ, եւս քրեական գործով դրվագներ կան բացահայտված կամ նախաքննության փուլում, հետեւաբար բոլոր բարդությունները հաշվի առնելով ամեն ինչ արվել է առնվազն այդ գործով առաջընթաց ունենալու համար։